Եվրամիության խորհրդի քաղաքականության եւ անվտանգության հարցերով հանձնաժողովը հավանություն է տվել Մագդալենա Գրոնոյին Հարավային Կովկասում եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչի պաշտոնում նշանակելու առաջարկին։ Որոշումը պետք է պաշտոնապես հաստատի Եվրամիության խորհուրդը։ Մագդալենա Գրոնոն կփոխարինի Տոյվո Կլարին, որն այդ պաշտոնը զբաղեցնում էր 2017 թվականի նոեմբերից։ Նախկինում Գրոնոն եղել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի դիվանագիտական հարցերով գլխավոր խորհրդականը։ Եվրամիությունում Հայաստանի ներկայացուցչության ղեկավարտի Գրան Բալայանը շնորհավորել է Գրոնոյին նշանակման կապակցությամբ, սերտ գործակցության հույս հայտնել նրա թիմի հետ։ Պենտագոնի խոսնակը լրագրողների հետ ճեպազրույցում պատասխանել է Վաշինգտոն-Թբիլիսի հարաբերությունների մասին հարցերին։ Պատրիկ Ռայդերը նշել է, որ Noble Partner համատեղ զորավարժությունների չեղարկումից բացի ռազմական գործակցության ոլորտում այլ փոփոխությունների մասին տեղեկություններ չունի։ Կշարունակենք գործակցել Վրաստանի եւ նրա պաշտպանական ուժերի հետ, նաեւ կշարունակենք ուղիներ փնտրել ամրապնդելու սեփական ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը պաշտպանելու Վրաստանի կարողությունը, շեշտել է Ռայդերը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակն էլ հայտարարել է, որ Վաշինգտոնը շարունակում է աջակցել Վրաստանի ժողովրդի և Ատլանտյան ձգտումներին, սակայն այդ երկրի կառավարությունը փոխել է իր ընթացքը և այլ ճանապարհ է բռնել։ Մեթյու Միլերը նշել է, որ Վրաստանի կառավարության գործողությունները, մասնավորապես օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի ընդունում, նորմատապես փոխել են Թբիլիսիի հարաբերությունները Միացյալ Նահանգների և Եվրոպայի հետ։ Պեկինը դադարեցրել է զենքի վերահսկման և չտարածման հարցով Վաշինգտոնի հետ խորհրդակցությունները, քանի որ Միացյալ Նահանգները զենք է վաճառում Թայվանին, հայտարարել է Չինաստանի ագնեպաշտոնական ներկայացուցիչը։ China News-ի տվյալով Լի Ցյանը նշել է, որ ամերիկյան կողմի գործողությունները խաթարել են երկու երկրի միջև փոխվստահությունը։ Պաշտոնյան նախազգուշացրել է, կատարվածի պատասխանատվությունն ամբողջությամբ, գրում է Միացյալ Նահանգները։ Նա հավելել է, որ Պեկինը այնուամենայնիվ պատրաստ է շփում ներպահել Վաշինգտոնի հետ զենքի վերահսկման հարցի շուրջ, փոխադարձ արգանքի գոյակցության և փոխշահավետ գործակցության սկզբունքների հիման վրա։ Պեկինը բազմիցս հայտարարել է, դեմ է Վաշինգտոն-Թայբեյ շփումներին, Չինաստանը կղզին համարում է ժողովրդական հանրապետության մաս և պահանջում, որ Միացյալ Նահանգները դադարեցնի Թայբեյի հետ պաշտոնական հարաբերությունները։ Վաշինգտոնն իր հերթին վստահեցնում է, հավատարիմ են մեկ Չինաստանի սկզբունքին։ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփը Bloomberg-ի հետ զրույցում պատասխանել է հարցին, արդյոք ընտրվելու դեպքում նա կդիտարկի հակառուսական պատժամիջոցները մեղմելու հնարավորությունը։ Պատժամիջոցներով մենք հեռացնում ենք բոլոր նրանց, ովքեր մոտենում են մեզ։ Չեմ սիրում պատժամիջոցները, նշել է Թրամփը։ Նա հերթական անգամ կրկնել է, որ լավ հարաբերությունների մեջ է եղել Վլադիմիր Պուտինի հետ և թե Ռուսաստանը երբեք չէր ներխուժի Ուկրաինա, եթե ինքը լիներ Միացյալ Նահանգների նախագահը։ Կրեմլից արձագանքել են Թրամփի խոսքերին։ Ռուսաստանի նախագահի խոսնակը հիշեց Սրել է Թրամփի նախագահության օրոք դաշնության դեմ բազմաթիվ պատժամիջոցներ են կիրառվել, սակայն Դմիտրի Պեսկովի խոսքով կողմերի միջև երկխոսություն է եղել, ինչը կարելի է դրական տարր համարել։ Դիանա Գասպարյան, Լուրեր։